Մենք փորձենք ընդհանուր գծերով փորձենք հասկանալ, սա այս բանությունը, ինքը տեսության մեջ որ տիպիս բանություններին է դարձում, ուզական, իրավիճակային հանցագործությունը, թե նախապես պլանավորած։ Հենց այդ հարցի պատասխանն ենք փորձում տալ վերլուծություններով, իսկ մեր վերլուծությունները այս պահին, այդ վերլուծություն ասվածը քրական հոգեբանության մեջ հայտնի պարբերականների կամ մամուլի վերլուծությունն է։ Սա ընդամենը մեկ մեթոդ է, որպեսզի կարողանաս ասել ինչպիսի սպանություն է կամ տեսական դասագրքային ինչ սպանությունների դասին կարող ես, շարքին կարող ես դասել, պիտի ունենաս փաստերի մի ամբողջ կույտ քո ձեռքի տակ, որը մենք այս պահին չունենք, օրինակ, հա, դեպքի վայրի զննության արձանագրություն, առանձնակ դեպքի վայրի զննություն, դիակների տեղակայումներ, դիակների վրա թողնված հետքեր, որովհետև ի վերջո մեր վերլուծության կարևորությունը կանեմ նրանում, որ մենք վերլուծում ենք ոչ թե ինքնին դեպքը, 5 չափազ, 2 անչափազ երեխայի սպանություն, ոչ, մենք վերլուծում ենք այս մամուլում գոնը տեղ գտած, այս ողջ դեպքի այն դրվագները, որոնք կարող են և իրենց մեջ պարունակում են հոգեբանական անձնային առանձնահատկություններ։ Այսինքն, երբ մենք ասում ենք ընդհանրապես սպանություն, շահադիտական դրդումներով սպանություն, բռնության բանի հետքերով կամ բռնության ուղեկցված սպանություն, որը այլ պահանջմունք է բավարարում և այլն, սրանք զուտ դասագրքային, այսպես ասած, եզրույթներ են, որոնք չես կարող տեղավորել, այսինքն որևէ կերպ, երբ որ դու վերլուծում ես դեպքը, դու ոչ թե պետք է կարծիք հայտնես կամ վերլուծես ամբողջ դեպքի վերաբերյալ յուրաքանչյուր գործողության, օրինակ, չգիտեմ, դուրը բացեցին թե ոչ, դուրը բացելուց հետո ինչ-որ իրավիճակ ստեղծվեց թե ոչ, եթե դուրը չեն բացել ինքնը ուղղակի մտել ու չի ուզեցել սպանել, ապա որն է եղել ըստեղության նախնական դրդապատճառը կամ մոտիվը, դրդապատճառը մեր գիտակցված պահանջմունքների բավարարման բանն է, էներգիան է, այսպես ասած, հիմա մենք պետք է հասկանանք այդ մարդուն ինչն է մղել առհասարակ, որը մամուլի վերլուծությամբ չեն կարողանալ։ Այս բան ինչն է մղել, նույնիսկ իր ցուցմունքները, որտեղ իր ցուցմունքներն անգամ, եթե նույն դիտարկենք էլի մամուլի մեջ արկա տեղեկատվությունը, նույն ցուցմունքները իրար ամերժ են։ Մեկ ցուցմունք է տալիս, որ ջուր խմելու էի գնացել, մեկ ցուցմունք է տալիս, որ ոչինչ չեմ հիշում, եթե էլի նորից եմ ասում, դիտարկենք մամուլում արկա տեղեկատվությունը, ոչ ընդհանրապես, պաշտոնապես տեղեկատվություն, ինչ որ հրապարակվում է մամուլում։ Սա է խնդիրը, որ պիտի փորձենք հասկանալ, թե նրա ցուցմունքում տրվածը, թե օրինակ փաստաբանի կողմից, որը հրապարակեց, որ անընդհատ քնում էր, ընկճված էր, չգիտեմ, եւ էլի ինչ-որ sense նաեւ ցուցմունքից մի քանի կտոր, որը կարծում եմ պիտի չարվեր, բայց վերջ ամենայն դեպս հասարակությանը մատուցվեց X անձի, այս դեպքում Վալերի Պերմյակովի վարքային ինչ-որ նկարագրեր, եւ ի վերջո այս ամեն ինչը, մեր վերլուծությունները ձեր հետ միասին նաև պետք է տանել նրան, որպեսզի հնարավորինս նվազեցնենք հասարակությունում առավելևս մասնագետների կողմից այնպիսի ածականների կիրառումը, որոնք ուղղակի վատ մարդու բնութագրիչներ, հա, չգիտեմ, ստահակեր, խղճուկեր, վիժվածքեր եւ այլն, սրանք ոչ հոգեբանական, ոչ իրավաբանական գրականության մեջ անհայտ ծագման տերմիններ են, սա կարող իրեն թույլ տալ, չգիտեմ, ցանկացած այլ մեկը, սա կարող թույլ տալ իրեն, չգիտեմ, ինչ-որ լրագրող, որը ուզում է իր հոդվածը կարդա, բայց ոչ պրոֆեսիոնալ, իսկ մենք այսօր ցավոք լսում ենք նաև պրոֆեսիոնալի շուրթերից նման խոսքեր։ Դե ի վերջո, ինչ այդ հանցագործությունը, որպես այդպեսին փաստ է, կա հանցագործություն, եւ հանցագործության մեջ մի քանի առանձնահատկություններ կա, որ մենք ստիպված ենք ԶԼՄ-ներով տրված հրապարակումները դիտարկել որպես ապացույցներ, այն դեպքում, երբ զուտ վարկածային մտքի շրջանակներում ապացույց չի ոչ Վալերի Պերմյակովի փախուստը բանից, զորամասից, ոչ փախուստը զենքով առավել եւս, ոչ զենքով տուն մտնելը, ոչ իր կողմից կատարելը, որովհետեւ մենք ունենք ընդհանրը վարկած այն մասին կամ տեղեկատվություն այն մասին, որի վերջո նա զորամասն ինքնակամ լքել է ինչ-որ ժամանակ, ժամի տեսակետից, օրվա ինչ-որ կտրվածքում մենք ունենք ինչ-որ X անձին պատկանող իրեր, իդե պետելա հայտնի չի, պատկանում են թե ոչ, իրի վրա երբ կա գրած անուն ազգանուն, դեռ բնավ չի խոսում այն մասին, որ այդ իրը պատկանում է տվյալ անձին, բնավ չի խոսում այն մասին, որ այդ անձը, ում ենթադրյալ պատկանում է այդ իրը, անպայման գտնվել է այդ տարածքում,
առավել եւս չի ենթադրում, որ այդ անձը անպայման կատարել է այն գործողությունները, որոնց մասին մենք տեղյակ ենք։ Այսինքն սրանք բոլորը վարկածներ են եւ այս վարկածները պիտի վերլուծվեն։ Մենք ինչ որ վերլուծում ենք, մենք չունենք մեր ձեռքի տակ հարցակնության արձանագրություններ, մենք չենք մասնակցել հարցակնությանը, մենք չունենք դեպքի վայրի արձանագրություն, մենք չունենք դիակների վրա թողնված հետքերի մասին տեղեկություն, նույն օրինակ Սերժ Ավետիսյանի փոքր մակասակ Սերժ Ավետիսյանի վրա թողնված հետքերը կտրող ծակող առարկայից։ Մինչև ամսի 16-ն էր 17-ը նույնիսկ չգիտեինք մակերեսայինը թե ներթափանցող, հետո իմացանք, որ ներթափանցող 3 թե 4 հարված կա Որովայնի շրջանում։ Ներթափանցողները իր հերթին պետք է հասկանալ, վերևից ներքև է արվել հարվածը, թե արվել է կողքից, որովհետև սա բնութագրական կարող է լինել անձի համար, ուզում էր սպանել թե ոչ։ Այսինքն, նայեք, եթե վերևից ներքև հարվածներ են, հուշկու հարվածներ են կամ ուղակի դիտավորություն են ենթադրում, սա մի տեսակի անձ է, որը նպատակադրված եկել է վանկասակ երեխայի սպանության, որի մեջ կարող են լինել բազմաթիվ գործոններ, բնութագրական կարելի է համարել, չգիտեմ, վանկասակ տարիքից հոգեբանական տրավմաներից, ֆիզիկական տրավմաներից մինչև սոցիալիզացիայի թերացումներ, երբ անձը սոցիալիզացիայում ունեցել է խնդիրներ դպրոցահասակ տարիքում, մանկահասակ տարիքում, ընտանիքում եւ այլն։ Սրանք անձի վրա թողնում են հետք, որ իր ապրած տարապանքը տեղափոխում է կոնկրետ զոհի վրա, այս դեպքում ենթադրենք մանկահասակ երեխաների վրա եւս։ Եվ այս պարագայում պետք է ենթադրել կամ անձ, որը ունեցել է այդ տրավմաները, կամ անձ, որը կորցրել է երեխա եւ այս իրավիճակում կարող չարությունն է կարողանում այդ կերպ արտահայտել եւ այլն, այս դեպքերում փոխվում են ամբողջությամբ մոտիվները եւ ամբողջությամբ նպատակը առհասարակ, որտեղ նպատակի եւ մոտիվի միջեւ մենք միշտ ունենք տարբերություններ, ու որպես կանոն գոնե ունենք տարբերություններ, դա ենթադրում է, որ դրդապատճառը այդ այն մղիչ ուժն է, որը այդ պահին փորձում ես բավարարել եւ կարծում ես, որ սա կբավարարի քո պահանջմունքը, չգիտեմ, ուզում ես հարստանալ, գնում ես գողության, բայց ի վերջո վերջնական նպատակը այդ հանցագործությունը կատարելու, բնավել հարստանալը չի, այլ հարստացման արդյունքում այն դերն ու դիրքն է, որ անձը կարող է ունենալ հասարակությունում, հեղինակության հասնելը, իր խոսքը առաջ տանելը, հասարակության մեջ համապատասխան լիազոր դիրք գրավելը եւ այլն, սրանք ամբողջական նպատակներն են, որի փոքրիկ մասը, մոտիվը, այսպես ասած, եղել է այդ հապշտակությունը, ինչ որ գողությունը, տուն մտնելը եւ այլն։ Մենք այս առումով պիտի փորձենք հասկանալ, եթե անձը չէր ուզում սպանել, ապա ինչ մոտիվով էր մտել այդ տուն առհասարակ։ Արժանահավատություն չեմ կարող գնահատել ես, որովհետև նորից իմ ձեռքի տակի գործիքները քիչ են, այն մեթոդը, որ ես օգտագործել եմ, բավական քիչ է, բայց նույնիսկ եթե դիտարկենք հենց իր անձամբ կասկածյալի տված ցուցմունքները, կասկածյալ ժամանակահատվածում եւ մեղադրյալ ժամանակահատվածում ներգրավելուց հետո, մեկ խոսում այն մասին, որ ջուր էի ուզում, մեկ միևնույն հարցերին պատասխանում է չեմ հիշում, երկուսն էլ տարբեր անձիկ են բնութագրում, երկուսն էլ տարբեր որակներ են ենթադրում, ջուր ուզելու գաղափարը թե դասագրքային կամ չգիտեմ զուտ տեսությունից կարող ենք չհանել, բայց ինքը շատ թույլ վարկած է, որ ջուր ուզելու նպատակով անձը ծարավը հագեցնելու դրդապատճառով մտել է ինչ-որ մեկի տուն և տեղի ունեցել են, ինչ-որ տեղի ունեցել այդ հանցագործությունը, այստեղ մեր առջև առավել բարդ հարցեր են առաջանում, մերի նկատի ունեմ մասնագետների, ովքեր դրանով զբաղվում են, հետաքրքրված են, առավել եւս այն մասնագետները, ովքեր իրապես ներգրավված են հանցագործությունը բացահայտելու գործում նախաքննության մարմին ամբողջությամբ, եթե գնացել էր ջուր խմելու, ապա ինչ իրողություն ստեղծվեց այդ տան մեջ, որ այդ նախնական մոտիվը մղվեց երկրորդ պլան եւ աշխատեց սպոնտան առաջացած սպանելու նպատակ։ Եվ փաստաբանը ժամանակ, որ մենք եկեցում այդ հարցակնությունը, մենք փոխանցել էր, որ ինքը հանկարծակի վիճակում է հայտնվել ըստ ցուցմունքի, քին աղմուկ հանել, ինքը սկսել է կրակել ու գնացել է սենյակները, որտեղ աղմուկ էին հանում։ Այսինքն հնարավոր է մարդու մոտ այդ հոգեբանական վիճակը ասնի, ինքը
չպատկերացնի ինչ անի ու սկսի կրակել։ Զուտ որովհետև խառնված է հիստերիայի միջան։ Տեսականորեն այո, առանց հիստերիա բառը օգտագործելու, այո, կոչվում է հոգենի արթային լարում առաջացնող իրավիճակ, որը անձի մոտ կարող է առաջացնել դրսևորվել աֆեկտոգեն տեսակով եւ ընդհուպ աֆեկտային դրսևորումներ հնարավոր է լինեն։ Այստեղ պետք է անպայման դիտարկել ախր դրանց հավաստիությունը առհասարակ, հա, սենյակներից աղմուկ հանել, սա մի բան է, աղմուկ են հանում ինչ որ նպատակով, մեկը վախեցած, հա, երեխաները կարող են վախենալ, չափահասները աղմուկին, ոչ թե աղմուկ են հանում, այլ այդ աղմուկի գրգռիչին, այսպես կոչված, հա, այդ անձը, որ նպաստել է աղմուկ հանելուն, գնում են դեպի այդ կողմ, 5 չափահասից գոնե 4-ին մահճակալներից վերկացած վիճակում, եթե բոլորը այդպես արթնացել են։ Հիմա պատկերացնենք իրավիճակ, օրինակ, փորձենք բան անել, կողմ խոսել այն վարկածին, որ ջուր էր ուզում, մեկ էլ հանկարծ ինչ-որ իրավիճակ ստեղծվեց, լավ, ստեղծվեց իրավիճակ, դա նշանակում է, որ այդ իրավիճակը տվյալ անձի համար խիստ հանկարծակի էր, այսինքն հանկարծակիության էֆեկտը աշխատեց այստեղ, եթե հանկարծակի էր, ուրեմն այդ անձը տեսել կամ լսել է մի բան, որ չէր սպասում, մտնել 4 գիշերվա ժամը 4-ին մոտ, մտնել մեկի տուն եւ ենթադրել, որ պիտի լինի դատարկ, մի քիչ վարկածից դուրս է գալիս, սա ենթադրում է, որ դիմացինը մտել է տուն, ենթադրենք նույնիսկ, եթե տեղի ունեցել մի ինչ-որ ահասարսուր իրավիճակ, չգիտեմ, այդ մարդու համար խիստ հանկարծակի, այստեղ պետք է դիտարկել այդ իրավիճակի հանկարծակիությունից բացի, ինչ է տեղի ունեցել, որը բերել է նրան, որ դիմացինը որոշել է վերացման, դիմացինին վերացնելու միջոցով լուծել այդ խնդիրը, այսինքն չգիտեմ, իրեն ճանաչեցին, իրեն հայհոյեցին, որովհետև այստեղ շատ կարևոր է, երբ իմ գործընկերներից շատերն էլ ասում են, չգիտեմ, գոնե ոմանք աֆեկտ իրավիճակ, աֆեկտի եւ այլն, այստեղ պետք է հասկանալ նախ աֆեկտի որ տեսակն է առհասարակ, սրա մասին առանձին կզրուցենք, բայց մենք պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր հուզական վիճակ անձի ընկալման պիտի տանի, այսինքն մի իրավիճակում ես կվարվեմ այլ կերպ, դու կվարվես այլ կերպ, նույն իրավիճակը, որը ստեղծվեց, պիտի այս անձի համար ընկալվեր որպես խիստ ստրեսային, էքստրեմալ առումով մենք պետք է դիտարկենք, որ իրավիճակ է ստեղծվել, որը անձի համար անսովոր իրավիճակ է, խիստ անսովոր, որը նպաստել է այդ անձի կենսագործունեության շեղվելուն, բիոռիթմից ընկնում է անձը, հա, եւ այդպիսի մի իրավիճակ պիտի լինի, որը պիտի տանի տագնապեսնող կամ հոգենյարդային լարվածության այնքան, որ դիմացինը կարողանա մահվան վախի հավասար տագնապեսնող իրավիճակ ապրի, որովհետև տագնապը, երբ որ հասնում է մինչև վախի աստիճան, մահվանից վախի աստիճանի, մենք պաշտպանում ենք սեփական տեսակը, ֆիզիկական ամբողջականությունը, հիմա պիտի այս անձը մի իրավիճակում հայտնված լիներ, այսինքն պիտի ստեղծված լիներ մի իրավիճակ, որը այս անձի ընկալմամբ, հանցագործություն կատարողի ընկալմամբ, իր ֆիզիկական ամբողջության կամ արժե համակարգին սպառնալիք էր ուղղակի, մեկի համար այդ սպառնալիքը շատ կարևոր է, որ հասկանանք, որ սպառնացող իրավիճակը կարող է լինի, որ ֆիզիկական ամբողջականությանը դեռ վնաս, չգիտեմ, դիմացինը դանակով հասել էր քո վրա, փորձում էր ձեռքերով խեղդել, ինչ որ գործողություն անել, հա, մյուս իրավիճակում կարող է լինի հայհոյանքների տարապ, որոնք ինչ որ արժե համակարգի տեր անձի համար լինեն իր արժեքներին խիստ հակասող մի բան, եւ այդ արժեքներին, երբ որ կպչում ես, անձը ինքը իր աչքից ընկնում է, մոտավորապես այսպես, հա, շատ կենցաղային լեզվով որ ասեմ, այսինքն խարխլվում են ինքն իր համար ստեղծած եսի պատկերը, ինչպես կարող են ինձ այս հայհոյանքը տալ, եւ սա կարող է բերել ինչ-որ իրավիճակի, որ դու ստիպված ես, եթե ձեռքդ կա կրակող մի բան կամ վնաս հասցնող բան, դա օգտագործել, բայց այստեղ հարց, թե ով էր այդ մարդը, որ իրավիճակ ստեղծեց, այդ ինչպիսի իրավիճակ ստեղծվեց, եթե իրավիճակ էր ստեղծել մի հոգի, ապա պիտի սպանվեր մեկը և նա պիտի փախուստ կատարեր այդտեղից, եթե նրան վրա են հասել նաև ընտանիքի մյուս անդամները, հա, հույզերի գեներացիայի արդյունքում ինքը կարող էր, եթե ձեռքին կա ավտոմատ, եթե դիտարկենք, որ բոլոր վերքերը և բոլոր մարմնիվայի հետքերը ԱԿ-74-ից են, ինչ որ ցույց են տալիս մեզ, այսանք բոլորը եթե են,
որովհետև մեզ հայտնի չեն, որ հատվածներում են եղել գրակով բանը, վերքերը, ինչ զենքով է գրակվել եւ այլ եւ այլ։ Սա դեռևս հայտնի չի, կա վարկած, որ այդ AK-74-ի տերը AK-74-ով գրակել է։ Այս վարկածի պարագայում, այո, եթե 4 անչափահաս ասել ես, մի անչափահասի կողքին կանգնում են եւ սկսում են հարվածներ կամ չգիտեմ ինչ որ մի բան, հա, բացի սպառնալիքներ մի շարք, այդ հույզերի գեներացիայի արդյունքում հնարավոր է անձը այնպես բոլորին վերացնել։ Այստեղ ծագում է երկու հարց, որ պիտի հստակ կարողանանք պատասխանել։ Երկու չէ, մի քանի նույնիսկ։ Առաջին, մենք չունենք տվյալ, որ 4 չափահաս կամ գոնե 2-3 չափահաս մարդիկ վրա են հասել այս լարված իրավիճակին։ Մենք ունենք պարկած մահճակալներ, պարկած մարդիկ, եւ ունենք ընդամենը ըստ տեղեկատվության 1 անձ, որը մահճակալի կողքին է պարկած եղել։ Երկրորդ, այս հույզերի գեներացիայի արդյունքում, եթե դու նույնիսկ սպանում ես 3-4 հոգու, ապա հարցը առաջանում, ինչու մանկահասակ երեխաներին, ովքեր որևէ կերպ վախի օբյեկտ չէին կարող հանդիսանալ։ Ավելին, երրորդ ածանցյալ հարց, մի երեխային սպանում ես հրազենով, մյուսին դանակով, հասցնում ես հարվածներ, ըստ քեզ ենթադրաբար սպանեցիր, եթե իհարկե ուզում ես սպանել։ Այստեղ եւս հարց է, որի պատասխանը հնարավորինս խորքային վերլուծությամբ կարող եմ ասել, եթե գոնե տեսնեմ ինչ հետքեր են, տեսանելի լինի ինչ հետքեր են երեխայի վրա մնացել, այդ վերևից ներքև է, կողքից է, բանը քերծած կա նաև, թե միայն ուղղակի ներթափանցող վնասվածներ, սրանից ելնելով կարող ես ենթադրել գոնե անձը դիտավորություն հստակ ունեցել է սպանելու, թե ոչ, որովհետև մանկահասակ երեխային կարծում եմ ինտելեկտի միջին աստիճան ունեցող անձի համար բավարար է հասկանալ, որ սվին դանակի 1-2 հարվածը բավարար եւ մի բան էլ ավել է մանկահասակ երեխային սպանելու համար։ Ուստի պետք է հասկանալ, բա ինչու 3-4 հարված, եւ այդ 3-4 հարվածներ հետ ինչ աստիճանիներ թափանցող են եղել, որ որևէ կենսական օրգան չեն վնասել։ Այսինքն այստեղ մի շարք հարցեր են առաջանում, որոնք տարբեր անձ են բնութագրում։ Մի կողմից մանկահասակ երեխայի սպանություն կատարող անձ, իր համապատասխան դաժանության, մյուս կողմից մեկ այլ անձ, մյուս կողմից պետք է հասկանալ առհասարակ 2-3 տարեկան երեխայի վրա կրակոցներ կան, թե պատից արտացոլանքից է մահացել, օրինակ ռեկաշետ կոչվածից, հա, որովհետև անձամբ երեխայի վրա կրակոցներ, որ լինեն, սրա մասին հստակ տեղեկատվություն չկա։ Կա տեղեկատվություն, որ այս երեխան մահացել է հրազենից, մյուսը մյուսի վրա կան ինչ-որ կտրող ծակող զենիտ գործիքի հետքեր, բայց վստահ չեմ, որ այդ երեխայի վրա հատուկ նշանակետով կրակել են հենց այդ 2-3 տարեկան երեխային։ Եթե այդպես առավել եւս, ուրեմն պետք է հասկանալ, ինչու մեկին այս զենքով, մյուսին մի ուրիշ գործիքով։ Այս ամեն ինչը գալիս է ապացուցելու կամ ենթադրություն անելու այն մասին, որ իրականում որևէ մեկն էլ չէր արթնացել տեղերից, չէր արթնացել եւ չէր մոտեցել նրան, որևէ մեկն էլ չէր ստեղծել որևէ իրավիճակ, որը այս անձի մոտ կարող էր դրսևորել հոգեհուզական այնպիսի խիստ լարված վիճակ, որի արդյունքում կարողանար ինչ-որ մարդկանց կյանքի նկատմամբ ոտնձգություններ անել։ Ի վերջո, կանայք կանանցից որևէ մեկը և ըստ տեղեկատվության, և ըստ հենց այսօր կարդացի նաև Ռիտա Ավետիսյանի, որ ամենաառաջինն էր տեսել իր եղբոր, կարծեմ, եղբայրներից մեկը, թե որ եղբոր տղայի առաջին անգամ ինքն է կարծես տուն մտել ու տեսել այդ դիակները, որևէ մեկին բացի Արմեն Ավետիսյանից 81 թվականին ծնված, ինքը չի տեսել անկողնուց դուրս, իսկ մնացածը բոլորը եղել են անկողիններին, անկողիներում պարկած։ Ուստի նույնիսկ եթե դիտարկենք այն փաստը, որ ինչ-որ կին զա արթնացել է եւ այլ եւ այլը, լավ, կրակոցից մենակ այդ կնոջ ձայնից արդեն կարթնանային բոլորը, AK-74-ի ձայնից անհնար է չարթնանային մնացած քնած մարդիկ։ Եվ արդենս այս դեպքում դուրս է գալիս, որ այդ կնոջը դու պիտի տեսնեիր ինչ-որ ննջասենյակում, այսինքն ինչ-որ մի ննջասենյակ կարողացել ես մտնել, այն ննջասենյակ մտնելուդ նպատակը ո՞րն էր, դու գիտեիր, որ պիտի արթնանա, չէ՞։ Այսինքն դու էլի գալիս ենք նրան, որ ի վերջո տուն մտած մարդը ամենայն հավանականությամբ գիտեր ուր է գնում, ինչի համար է գնում եւ կատարել է գործողություն դուրս եկել։ Արդյոք այս մի քանի գործողություններում առկա տարբերությունները, որոնց մասին ես նշեցի, եւ տարբեր անձնային որակները, արդյոք այս
տարբեր անձնային որակները, մեկ սպանություն կատարողի, մեկ դաշնություն ունեցողի, մեկ մանկասակ երեխային սպանողի, մեկ չափահասների սպանողի, այս բոլորի հոգեբանական առանձնահատկությունները կարող էին համատեղվել մեկ անձի մեջ։ Այս ամենակարևոր հարցերից մեկն է, որովհետև ես ոչ թե դիտարկում եմ պերմիակով, այո թե ոչ, բացարձակ, ես դիտարկում եմ, որ այն որակները, որ պիտի ունենար այս անձը, որ կատարել է այս հանցագործությունը, իր ամբողջ դրվակներով, չէր կարող կամ քիչ հավանականությամբ կարող էր մեկ անձի մեջ տեղավորվել այդքան դաժանությունը, միևնույն ժամանակ մտածված վարքը, թողնել իրերը, այդքան անփութությունը, միևնույն ժամանակ գիտակցված վարք այնքան, որ ինքը կարողանար զգեստափոխվել, հասկանալով, որ շատ խոշոր հաշվում ժամանակ պիտի որ չլիներ, իսկ եթե ինքը այդքան ժամանակ ուներ, որ և կրակեր, և զգեստափոխվեր, մոռանալ սեփական իրերը այդ տանը, այս գիտակցված վարքի պարագայում դժվար, մոռանալ իրերը, երբ այո դու մտնում ես և բախվում ես մի իրավիճակի, որը խիստ հանկարծակի է, և դու ստիպված կայացնում ես քո այդ որոշումը կրակել ու դուրս գալ, այս իրավիճակում կարող էր իրեր թողել, բայց ոչ զգեստափոխվել, այս իրավիճակում պիտի սպանվեին բոլորը, և ասում եմ, դեպքի վայր եկած, որովհետև այս դեպքում մենք ունենք հանցագործների եւս երկու տիպ։ Մի դեպքում այս հանկարծակի կամ իրավիճակային հանցագործ, հա, մի դեպքում մենք ունենք անձ, որը ստեղծված իրավիճակում չի տեսնում այլ ոչ հանցավոր ելք, սա անձի մի տեսակ է, երբ մենք ունենք մտածողության հետ կապված խնդիրներ, երբ մենք ունենք նաև ադապտիվության հետ, անձի ադապտիվության հետ կապված խնդիրներ, երբ իրավիճակում, ինչ-որ կոնֆլիկտային իրավիճակում, մենք գնում ենք կոնֆլիկտի լուծման, կոնֆլիկտի լուծումը հավասար սկզբունքն է, և դու ես շահում, և ես եմ շահում, ի վերջո, հա, կամ ի վերջո կոնֆլիկտը գնում է նրան, որ կամ ես եմ պարտվում, կամ դու, բայց դրա արդյունքում չի ծնվում սպանություն, որպես կանոն սպանություն կատարող անձի մոտ հենց այդ մտածողության, այլընտրանքային մտածողության կարողությունն է թույլ զարգացած, երբ որ անձը այլ ելք, քան դիմացինին վերացնելը չի տեսնում, որովհետև այս վերացման արդյունքում մենք ունենում ենք պատրանքային կոնֆլիկտի լուծում, պատրանքային զգացողություն, որ կոնֆլիկտը լուծվեց, չկա մարդը, չկա խնդիրը, իրական դա այդպես չի։ Սա մի անձի կերպար է, և մյուս անձի կերպարն է, երբ հանցագործություն կատարող անձը, ունենալով կայուն հանցավոր դիրքորոշումներ, ինքն է ստեղծում ցանկացած իրավիճակ, կամ ինքն է մասնակցում այն իրավիճակին, որտեղ կարող են ռեալիզացվել իր հանցավոր դիրքորոշումները, ոչնչացնել դիմացինին, ոչնչացնել դիմացինի գույքը, գողանալ այդ գույքը, հափշտակել այդ գույքը, որտեղ ինձ պետք է։ Այս պարագայում մենք ունենք այս ներսից հանցագործ դինելը, որի համար հանցավոր վարքի գնալը վարքի կայուն ձև է, որին գնում են մարդիկ։ Ահա այս երկու տարբեր առանձնահատկությունները, որ պիտի իրավիճակում ինչ-որ կերպ երևային, նա սպանեց հենց տեղում առաջացած դիտավորությամբ, թե ի սկզբանե հենց այդ մտադրությամբ է եկել էր։ Հենց եթե նույնիսկ այստեղ վարկածները միևնույն է տարբեր են, եթե նույնիսկ դիտարկենք, որ կատարվել է դիտավորությամբ, ապա դիտավորությամբ կատարելու ժամանակ դու գիտես, որ զենքը պիտի լինի կարգին, սարքին վիճակում, խափանվել AK-74-ը դրա պատճառով մանկահասակ Սերոժայի մարմնի վրա թողել հետքեր, և այստեղ էլ շատ կարևոր բան, միայն նրա վրա են հետքեր, մարդ, որը ունի դաժանություն, վրեժ լուծելիք, և ունի նաև, եթե ունի նաև դաժանության և թշնամանքի նեգատիվիզմի ես բավարար պաշարը, նա կգնա այն քայլին, որ դիմացինի մարմինների վրա էլ կթողի ինչ-որ հետքեր, դանակով հարվածներ կամ ինչ-որ այլ կտրող ծակող զենքով, որ վստահ լինի, որ իր ձեռքով սպանեց իրեն չարություն անողին, իր նկատմամբ չար տրամադրված մեկին, իր նկատմամբ անարդար վարված մեկին, բայց մենք այս դեպքում չունենք նման բաներ, մենք այս դեպքում ունենք ընդհանրապես ենթադրյալ կրակոցներ ավտոմատակա 74-ից հերազենից, և ունենք կտրող ծակող, հայտնում են, որ սվին դանակով առաջացրած հետքերով մանկահասակ երեխա, որոնք ևս մեկ անձի մեջ զետեղվելու դժվարություն կա հոգեբանական տեսակետից, այլ չեմ ասում պրակտիկ տեսակետից, եթե դու զինվորական ես կամ եթե դու ընդհանրապես ակա 74 երբևէ կրակել ես, այդ ացեշկա կոչվածը, այսինքն խափանվելը, շոմպելով հասարակ բացում ես բանի
այդ ածերշկեն կարող է լինել շատ տարբեր ինչ որ բանից փոշոտեր, խոնավեր, փամփուշտեր եւ այլն ամենատարբեր պատճառները կարող է լինի դրա համար հանում ես մնացած պարկուճը եւ նորից ես գրակում հանում ես մագազին կոչված այդ պահումնակ կոչված մի հատ էլ բան ես անում ձկանը չի այդ զատվորը քաշում ես հետո միանգամից նորից դնում ես մագազինը այդ պահումնակը կամ այլ պահումնակ եւ սկսում ես գրակել ինքը որպես այդպես անխափան զենքերի թվին դասվում էլ կա շուտ չի փչանում այսինքն փչանալու բան չունի ինքը այդ մի քանի ձևեր կա եթե դիտարկենք նաեւ ուղղակի այդպես զենքի մասնագետների կարծիքներ կարող եք տարբերին լսել, կարծում եմ ես նույն բանը պիտի ասեմ։ Բայց հենց սրանն է որ չանրադառնում, ուղղակի անձնային առանձնահատկությունները, մարդ որը գրակում է ավտոմատից, մարդ որը անում է զենքով, մարդ որը գրակում է չափահասի վրա եւ մարդ որը գրակում է անչափահասի մանկահասակ երեխայի վրա, սրանք շատ տարբեր որակներով անձիք են, շատ տարբեր։ Իհարկե տեսականորեն հնարավոր է, չգիտեմ, ինչքանով որ մի հոգի ես ամեն ինչը կատարել, հարցերիս պատասխանը դեռ բաց է։